Ես ծնվել եմ Ալեքսանդրապոլի ներկայումս Գյումրումոտ գտնվող Բաշիրակ գյուղում։ Պատմական մի վայրում ուշամանակին ապրել ու բարգավաճել է Բագրատունիների արքունական տոհմը։ Ընտանիքս բարեկեցիկ էր ապրում, հայրս Աշակ Տեր-Կարապետյանը, ջրաղաց սպան էր, նրա ջրաղացը գտնվում էր գյուղից ոչ շատ հեռու։ Խորհրդային Միության և Խորհրդային Հայաստանի ժողովրդական ու վաստակավոր նկարչուհի Մարիամ Ասլամազյանը լրացված իրականության տեխնոլոգիայի կիրառման շնորհիվ խոսեց ներկաների հետ։ Նույն տեխնոլոգիայի շնորհիվ պատրաստ է իր տարբեր տարիների դիմանկարի ստեղծման պատմությունը ներկայացնել պատկերասրահի յուրաքանչյուր այցելուի հայերենով, ռուսերենով ու անգլերենով։ Երանուհի Ասլամազյան, զրույց կյանքի մասին։ 3 տարիք Երանուհի Ասլամազյանը ծնվել է 1910 թվականին Բաշ-Շիրակ գյուղում, Խստաշունչ, Քարքարոտ բնության մեջ առանձնացնող մի վայրում։ Մայրամ և Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահի և Արլուպա կազմակերպության համագործակցության արդյունքում ստեղծվել են Ասլամազյան քույրերի երկու կտավների անիմացիոն տարբերակները։ Նախապես մշակված սցենարի համաձայն անիմացիոն տարբերակը հենց հեռախոսից պատում է նկարի ստեղծման, թաքնված իմաստների և նախապատմությունների մասին։ Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերը ոչ միայն իրենց նկարչությամբ, այսինքն զուտ էսթետիկական առումով, այլ նկարչության հետևում գտնվող իրենց ապրած կյանքով, իրենց սպառած կյանքով օրինակ են և կարելի ասել իրական դեմքեր են հանդիսանում հասարակության մեջ և Հայաստանի Հանրապետության համար։ Շատ տպավորիչ է, շատ ժամանակակից է, հասկանալի լեզվով է երևի երիտասարդության համար, որովհետև առանց այն էլ աջող հետաքրքրությունը, որ գրավում է թանգարանները, այսպիսի սրահները և նկարները, սա կդարձնի էլ ավելի գրավիչ։ Նման հնարավորություն են ձեռվում մեզ իմանալ պատկերների մասին, պատմությունների մասին, նաև ծրագիրն է շատ հետաքրքիր, նաև պատմությունն է շատ հետաքրքիր և ծրագիրն է շատ հետաքրքիր Արմլովա ծրագիրը։ Ես այն անմիջապես ներբեռնեցի և տեղում անմիջապես փորձարկեցի։ Նմանատիպ լուծումները իմ կարծիքով շատ կարևոր են թանգարանների համար, քանի որ ստեղծվում են խոսուն նկարներ և նկարների միջոցով մարդկանց ավելի հետաքրքիր է իմանալ, թե ինչ է թաքնված այդ նկարի հետևում, նրա իմաստը, բովանդակությունը։ Պատկերասրահ զբոսաշրջիկների նախընտրելի ուղություններից են, տարբերվող գեղանկարչական կտավները, գույները, թեմաները գրավում են, իսկ ժամանակակից տեխնոլոգիաների տված հնարավորությունները կիրառելն իր հերթին ևս զբոսաշրջային գրավչություն կարող է դառնալ։ Covid-ian, հա, այդ ժամանակահատվածում շատ կարևոր է նաև ներկայանալ թվային հարթակներում, այդ թվում նաև լրացված իրականության հավելվածների միջոցով, որոնք թույլ են տալիս ոչ միայն պատկերասրահում, այլև տանից օրինակ բացել և կարողանալ փոքր էքսկուրսիա ունենալ պատկերասրահում։ Այս ամիս լրանում է Երանուհի Ասլամազյանի ծննդյան 111-ամյակը։ Պատկերասրահում այս առիթով առաջին անգամ ցուցադրության են հանվել նկարչուհու խեցեգործական ստեղծագործությունները, որոնք պահվում էին Կումայրի արգելոցի ֆոնդերում։ 1987 թվականին Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերը իրենց կտակով ամբողջ ժառանգությունը կտակում են Գումարի պատմամշակութային աշկելոս թանգարանին և հետակայում արդեն ստեղծվում է այս պատկերասրահը, որտեղ ցուցադրվում են քույրերի աշխատանքները և կերամիկան և կտավները և որոշ էսքիզներ, որոնք որ արվել են նրանց կողմից, և երկրաշարժի շրջանում արդեն շատ իրեր, նորից հետ են վերադարձվում Գումայրու ֆոնդեր և բոլորովին վերջերս այդ ֆոնդերը դարձյալ բացվել են և ֆոնդերում պահպանվող բոլոր նմուշները շուրջ 60-ից ավել նմուշ հետ է վերադարձվել արդեն Երանուհի և Մարիամ Ասլամազյանների պատկերասրահին։ Երանուհի Ասլամազյանը համարվում է աշխարհում ամենահայտնի խեցեգործը։ Նրա թողած խեցեգործական ժառանգություն հասնում է շուրջ 110-ի, որի մեծ մասը ցուցադրվում է Ասլամազյան քույրերի պատկերասրահում, որտեղ այցելուներին ներկայացված է Ասլամազյան քույրերի կտավներն ու խեցեգործական աշխատանքների հավաքածուն, այժմ նաև լրացված ցուցանմուշներով։ Խեցեգործության յուրատուկ վարպետության նմուշները ստեղծման յուրատուկ պատմություններով ու թաքնված խորհուրդներով պատկերասրահի գեղագիտական մասն են լրացնում։ Շանթ Գյումրի, Հորիզոն։